Եթե անգամ իշխանությունը գնա ընտրական օրենսգրքի փոփոխության եւ հանի վարկանիշային ցուցակները, Լուսավոր Հայաստանը կմասնակցի հունիսի 20-ին նախատեսվող արտահերտ ընտրություններին, որի մասին պայմանավորվածությունը ձեռք է բերվել վարչապետի եւ խորհրդարանական ուժերի խմբակցությունների հետ։ Այս մասին այսօր խորհրդարանում ճեպազրույցների ժամանակ հայտարարեց Լուսավոր Հայաստանից Գևոր Գորգիսյանը։ Այսօր մենք ունենք քաղաքացիների մոտավորապես 30%, որոնք հավակնում են Փաշին, համակրում են Փաշինյանին եւ դա աճելու տեղ չունի։ Դա միայն նվազելու միտում ունի։ Պայմանականորեն ունենք մեկ այլ բևեր, Ռոբերտ Քոչարյանի ենթադրենք առաջնորդությամբ, որը ենթադրենք ունի մոտ 10%-15% ձայն տարբեր հաշվարկներով։ Մնացած 50%-ին մոտ քաղաքացիները Հայաստանի Հանրապետության չեն ուզում ոչ վերադարձ նախկինին, ոչ ուզում են, որ Նիկոլ Փաշինյանը մնա։ Այդ 50%-ը պոտենցիալ Լուսավոր Հայաստանի ընտրողն է։ Եվ այդ 50%-ի ձայները ստանալուն է հավակնվում Լուսավոր Հայաստանը։ Ինչ ընտրակարգով է լինի, Լուսավոր Հայաստանը գնում է հաղթելու։ Չնայած ընտրությունների մասնակցության մասին որոշմանը, Լուսավորից շարունակում են պնդել իշխանությունները, պայմանավորվածություն են խախտել երբ արտահերտ ընտրությունների մասին։ Համատեղ որոշումից հետո հայտարարել են ընտրական օրենսգիրքը եւ մասնավորապես վարկանիշային ցուցակների մասին դրույթը փոխելու մասին։ Այս չորեքշաբթի Փաշինյան ազգային ժողովի ամբիոնից հակադարձեց ընդդիմադիրներին։ Հանդիպումների ժամանակ արձանագրվել է, որ խորհրդարանական խմբակցությունները դեմ չեն ընտրակարգի փոփոխությանը։ Վարչապետը իր սովորույթի համաձայն փորձում է փաստերը խեղաթյուրել, պայմանավորվածություն ընտրական օրենսգրքի մասով չի եղել։ Վարչապետը ստեց ԱԺԱ ամբիոնին։ Վարչապետը հերթական անգամ խեղաթյուրեց իրողությունները։ ԼՀԿ-ից Նաիրա Զորաբյան այսօր վերահաստատեց իրենց քաղաքական ուժի համար միևնույնն է ընտրական օրենսգրքի ինչ դրույթներով կանցկացվեն ընտրությունները, բայց թե ինչ խոսակցություն եւ պայմանավորվածություն է եղել Փաշինյանի ու Ծառոկյանի միջև հարցին, Զորաբյանը այդպես էլ չպատասխանեց։ Կարող եք մանրամասնել։ Ոչ, չեմ կարող մանրամասնել, ես չգիտեմ, տեղյակ չեմ, թե Նիկոլ Փաշինյանը, Գևորգ Գորգիսյանի կամ Էդմոն Մարուկյանի հետ ինչ է քննարկել։ Ես ներկայացրեցի Բարգավաճ Հայաստան խմբակցության տեսակետը։ Մեզ համար կարևոր է, որպեսզի ընտրություններում վարչական ռեսուրս չկիրառվի։ Հիմա դուք ուզում եք ստանալ այն, ինչ դուք ուզում եք, ես ասելու եմ այն, ինչը Բարգավաճ Հայաստանի համար կարևոր է այսքանը։ Ես պատասխանեցի, մեզ համար կարևոր է, որ առաջիկա խորհրդարանական ընտրությունները անցնեն ազատ եւ արդար եւ վարչական ռեսուրս իշխանությունը չկիրառի։ Իմ քայլից ասում են, քննարկումները բոլոր շահագրգիռ կողմերի հետ շարունակվում են եւ վերջնական որոշում չկա արտահերտ ընտրություններին գնալ նոր ընտրական օրենսգրքով, թե պարզապես փոխել տարածքային թեկնածուների ցուցակների մասին դրույթը եւ թողնել միայն պարզ համամասնական համակարգը, երբ քաղաքացին ընտրություն կկատարի միայն կուսակցության կամ կուսակցությունների դաշինքների միջեւ։ Մենք գիտենք, որ շրջանառության մեջ դրել ենք նաև ձեր նշած շեմերի հարցը, ֆինանսական թափանցիկության ավելացման հարցը եւ մի շարք փոփոխություններ, որոնք ըստ էության բերելու են ընտրական օրենսգրքի բարելավմանը, բերելու են ավելի ազատականացմանը, որի հանձնարարությունը մենք ստանձնել ենք եւ իհարկե պատրաստակամ ենք այդ հանձնարարությունը իրականացնելու։ Թե կոնկրետ ձեր նշած մասով, ժամկետների մասով ինչպես կլինի, ես առաջարկում եմ, որ մենք, քանի որ քննարկումները դեռևս շարունակվում են, այդ քննարկումները շարունակենք եւ ավարտին արդեն դուք կիմանաք պատշաճ կերպով եւ մեր հանրությունը կտեղեկացվի։